Հաջորդ կարգավորումը ջրի լիցքավորման կարգավորումն է, ըստ օրվա ժամերի և ըստ մակարդակի։ Կարգավորումը երկու տեսակ է, ավտոմատ և ձեռքով։ Ծանոթանանք ավտոմատ կարգավորման ռեժիմին։ Մտնում ենք կարգավորումներ, անցնում ենք ժամը 3-րդ կոճակով։ Էկրանը կհայտնվի լիցքավորման կարգավորման ռեժիմը։ Սեղմում ենք սեթը, կթարթի ժամի նշանը, կարգավորում ենք ըստ ցանկության, նորից սեղմում ենք սեթը, թարթում է րոպեի նշանը, կարգավորում ենք ըստ անհրաժեշտության, սեղմում ենք սեթը, թարթում է մակարդակի նշանը, կարգավորում ենք ջրի մակարդակը, թե ինչքան ենք ուզում լցվի ջուր տվյալ ժամին։ Նույն կերպով կարգավորում ենք երկրորդ և երրորդ ռեժիմները։ Օրվա մեջ 3 անգամ կարող է լիցքավորել ավտոմատ ռեժիմով։ Գնացինք երկրորդ ռեժիմը, ժամ, րոպե, մակարդակ, հաստատեցինք երրորդ ռեժիմը, ժամ, րոպե, մակարդակ, հաստատեցինք, իսկ երբ վերադարձանք